Մեր հյուրերն արդեն տաղավարում են սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնեմ ինչի մասին ենք խոսելու։ Հունիսի 15-ին ժամը 19:00-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում Պողոսյան ընտանեկան անսամբլը հանդես կգա համերգային ծրագրով, որի ստացված հասույթը կօգնի հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպությանը շարունակել առաջին անհրաժեշտության սննդամթերքի կենցաղային իրերի տրամադրումը արցախցի բռնի տեղահանված ընտանիքներին։ Ինչպես արդեն հասկացաք, շատ հետաքրքիր թեմայի ենք անդրադառնալու, մեր հյուրերին Դավիթը կներկայացնի։ Մեր հյուրերն են Ջութակ Մովսես Պողոսյան, Դաշտամուր Արթուր Ավանեսով։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Այսինչ լավ բան եք մտածել դուք։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է, ինչով է պայմանավորված, նախ ուզեմ իմանալ առաջին անգամ այս տեսակ բարեգործական համերգ իրականացվում և եթե այո, ինչու որոշվեց հենց թիրախավորել արցախցի մեր հայրենակիցներին։ Սա բնական որոշում էր, իմ ընտանիքս, մենք արդեն միասին մոտ 5-10 տարի միասին նվագում ենք, մեր 3 երեխաները բախտավոր ենք, բոլորը հիմա պրոֆեսիոնալ երաժիշտ են, և իհարկե Ամերիկայում ենք մենք ապրում, այնտեղ կա այսպիսի մի անձնաձեռնություն Music for Food, որը Քիմ Կաշկաշյանն է սկսել, մեր հայտնի վիոլա նվագողը, արդեն ուրեմն գաղափարը շատ հասարակ է, երաժիշները նվագում են ձրի և ինչ որ հավաքվում է, այդ ամբողջը ուրեմն աղկատների և մանավանդ ուտելիքի համար է, ուրեմն այսպիսի շոկի պես փաստ է, օրինակ Ամերիկայում ամեն 10-րդը ուտելիքի խնդիր ունի։ Դուք պատկերացնում եք դա։ Հայերի մասին, թե առաջ։ Սա Ամերիկայում, ուզում եմ դες բացատրեմ, ինչպես մենք այսպես այդ մենք սկսեցինք։ Հետաքրքիր է, երկրում այդքան խոսում են մարդ իրավունքներից, այդքան պետությունը տենց աջակցություն։ Ամեն 10-րդը Ամերիկայում։ Դե հիմա հայ լինելով, հիմա իմ մյուս երազանքը որպես երաժիշտ միշտ ետ գալ այստեղ իմ ընտանիքիս հետ ելույթ ունենալ։ Սա առաջին որ ընտեղ եք։ 34։ Հա։ Բայց պարբերաբար համերգներով գալիս եք Հայաստան։ Այո, գալիս եմ։ Այսինքն առաջին համերգը չէ, որ չէ, շատ եմ եկել, բայց ընտանիքով առաջի անգամ 20 թվականին պիտի գայինք, բայց COVID-ի պատճառով ուրեմն չստացվեց այդ բանը։ Ուրեմն առաջի անգամ գալիս ենք, և երբ որ ես ծանոթացա այդ հիանալի Armenian Progressive Youth կազմակերպության միսիային և մանավանդ այդ Արցախի ուրեմն դաժան օրերն էին, և իմացա ինչքան գործ են անում այդ օգնությամբ, դա բնական այսպիսի մի միտք ծագեց, որ ինչ-որ մենք արդեն սովոր ենք ընտանիքով անել Ամերիկայում, պիտի այստեղ անենք և օգնենք մեր արցախցիներին, մեր երկրին։ Հույս չկա, որ հետ կվերադառնաք Հայաստան։ Դե հա, վերադառնում ենք արդեն։ Հա, խնդրեմ։ Չէ, չէ, ասա։ Իսկ նմանատիպ միջոցառում կազմակերպելուց առաջ որոշակի ինֆորմացիա ունեք, որ այստեղ մարդիկ շատ լուրջ խնդիրների առջև են կանգնել, թե ուղղակի դուք գալիս եք ձեր առաքելությունը իրականացնելու։ Չէ, իհարկե գիտենք, ծնողներս այստեղ են ապրում, մենք գիտենք ինչ դժվար սիտուացիայում է և մեր երկիրը, և մանավանդ մեր արցախցիները, և ես, օրինակ, ես էլ շատ էի զարմացել, որ դե գիտեք, գինու փառատոնի փողոցները անցնում ես, ճոխություն, ուրախություն, և հետո իմանում ես, որ Հայաստանի 3-րդ մասը աղքատության շեմի տակն է, օրինակ դա փաստ է, և ինձ համար դա իհարկե ես չեմ կարա համեմատ անտարբեր լինել, և փորձում ենք օգնել։ Այո, ցավոք այդ իրարամերժ իրականությունը անընդհատ կա, ու գուցե երևի շատ փոքր ենք մենք, այդքան ակնառու չի երևում, կամ էլ երևում է, բայց ասում են, ոնց որ ասում են, միշտ Հայաստանում գլուխ չես հանի, ոնց են կարողանում դիմակայել այդ փորձություններին, շարունակել ապրել, չկոտրվել, մնալ ուժեղ, այդ մի տեսակ երբ թե մեր գենի այն լավ առանձնահատկություններից է, որ ունենք։ Դուք, բայց ոնց հասկացա, հայերեն ավելի լավ եք խոսում։ Որովհետև այդպես արդեն ինձ ասացին։ Բարի։
Դա հարցեր։ Այո։ Ո՞նց է որ դուք ավելի լավ եք խոսում հայերեն, դուք ավելի ուշ եք գնացել։ Ես ապրում եմ Հայաստանում։ Ահա։ Արտուրը մեր ընտանիքի անդամը չի, ինքը մեր իրենց համագործակցում ենք երկար տարիներ եւ բազմաթիվ համերգներ ենք ունեցել իրար հետ, ձայնագրություններ ենք եւ այնտեղ եւ այստեղ եւ այս անգամ էլ ես կողքից միացա ընդհանուրից։ Կարամ ես մի ռոպեով Արտուրին մի հատ ասեմ ով է Արտուրը։ Արտուրը մեր Հայաստանի ամենա պայծառ երաժիշտներից եւ կոմպոզիտորներից մեկն է եւ դա մեր երջանկությունն է, որ ինքը մեր ընկերն է։ Եվ այո, եւ Արտուրը AUA-ում ուրեմն պրոֆեսոր է ամերիկյան համալսարանում եւ փայլուն կոմպոզիտոր է եւ երաժիշտ։ Եվ գործերից մեկը, որը մենք նվագում ենք, իր դաշնամուրային տրիոն է լինելու այս ծրագրը։ Մենք, բայց եթե չեմ սխալվում, Արտուրին առիթ ունեցել ենք։ Հա, մեր տաղավարում ես ասում եմ։ Քանի որ շատ-շատ են մեր հյուրերը, մեկ-մեկ մոռանում ենք, բայց արդեն հիշեցինք։ Հետաքրքիր է Արտուր, այ հենց այդ, չգիտեմ, աղքատության կամ բարեգործական ծրագրերի հետ կապված։ Ես կուզեմ ձեր կարծիքը լսել, որովհետև գոնե թե այստեղ եք անմիջապես ավելի լավ եք զգում, հա, այդ տարբերությունները։ Մենք առհասարակ բարեգործական ծրագրեր անելու, այսինքն այսպես ասած ծրագրեր իրականացնելու պակասություն ունենք։ Տեսեք, ես վստահ եմ, որ կան երաժիշտներ, որոնք իրականացնում են բարեգործական ծրագրեր։ Իհարկե, ընդհանուր ինչ-որ կազմակերպվածություն չկա այդ ամեն ինչի մեջ, այսինքն մենք բայց երևի թե այդպես էլ պետք է լիներ, որովհետև բարեգործական ծրագիրը պետք է իրականացվի սրտի կանչով, հա, այսպես ասած։ Չէ, բայց ինչու կարել է, չէ՞, միասնական օրինակ բոլորի մտքերը համախմբել, ուժերը, մասնագիտական կարողությունները, լավ ասացիք։ Մենք հայ ենք, չէ։ Չէ, չէ, հայ ամերիկաց պիտի մեր ինքնությունը առանձնացնենք։ Չէ, բոլորովին հայ հարցը չի։ Խնդիրը երևի այն է, որ այնքան ամբողջ աշխարհում, հա, միայն Հայաստանում չէ, այնքան չլուծված խնդիրներ կան եւ այնքան պատճառներ կան, որոնց համար արժե օգնություն ցուցաբերել, արժե ինչ-որ մի բան անել, որ երևի բոլորը կենտրոնանում են ինչ-որ տարբեր ոլորտների վրա, ովքեր անում են դա։ Բայց իրականում մեզ մոտ ցավը գիտեք ինչն է, որովհետեւ մենք իհարկե ամբողջ աշխարհում, սկսենք նախ աֆրիկյան պետություններից, սկսած բավականին լուրջ խնդիրներ կան, ջրի, սննդի եւ այլն, բայց մեր պետությունը այնքան փոքր է եւ մեր բնակչությունը այնքան փոքր է, մի տեսակ ուղիղ մեջ չի տեղավորվում, որ միշտ ինձ մոտ եղել է այս մտածմունքը, որ կարելի է 15-20 րոպեում այս երկիրը երկիր դարձնել, որովհետեւ մենք բնակչության պետքան մեծ չենք, այստեղ 40 միլիոն մարդ չի ապրում, որ մտածես ասես որ հատվածին օգնեմ, որին թողնեմ, այստեղ ուղղակի կարելի է հարցերը շատ առաջ կարգավորել, ուղղակի երևի պետք է այդպես լինի, երևի պետք է ժողովուրդը աղքատ ապրի, երբ որ իր դիմաց ինչ-որ մի բան դնեն, ինքը ամեն ինչի համաձայնվի դրա համար, ըստ երևույթի դա այդպես է, այստեղ է ցավը։ Ես գիտեք ինչին եմ հավատում, օրինակ գալիս էինք Yandex-ով, Կիևյանի վրա լիքը մեքենաներ, ինչ-որ մարդ անցնում էր փողոցը, մեր տաքսիստը կանգնացրեց, սխալ էր անցնում, ասեցի, վայ, այսպես բան չեմ, հաճախ չեմ տեսնում, դե ասում է, ինչպես ասում են, քեզանից պիտի սկսես, ամեն մեկը մի փոքր բան։ Հիմա դուրսը եթե ծխախոտ կա կամ աղբ կա, եթե փողոցի վրա չգցես կամ տեղը դնես, նույն բանը, գիտեմ մեր անձնաձեռնությունը մի չնչին բան է, մի քանի կաթիլ է լինելու, օրինակ ընկերներին տոմս չենք տալիս, ասում ենք չէ, պիտի առնեք, գիտեք, որ ինչ որ մի բան հավաքվի, արցախցիները պիտի գան, եւ այդ փոքրիկ բանով դա սիմբոլիկ է, բայց պատկերացնում եք, եթե բոլորը դրանով սպառնեն։ Այո, հետաքրքիր է, կարևոր թեմայի հանդրադարձակ, որովհետեւ մենք առավոտից հենց այդ մասին էինք խոսում, առհասարակ վարորդների, նրանց կեցվածքի, պահվածքի, մեր երեխաների կյանքը նրանց վստահելու եւ այլն, եւ նրա վատ կողմի մասին էինք խոսում։ Անշուշտ կան անհատներ, որոնց հետ պարզապես կարելի է բավականություն ստանալ, ու երբեմն այնպիսի մասնագիտություն ունեցող մարդկանց եմ ես հանդիպել որպես տաքսու վարորդներ, որ ափսոսում ես, որ իրենք այդ գործով են զբաղվում, որովհետեւ իրենք մի կարևոր բան կարող էին թողնել շատ-շատ երիտասարդների, եւ մասնագիտական, եւ իհարկե ինչու՞ չէ, նաեւ կրթության առումով։ Հիմա տեսեք, այդ դուք կարողանում եք այդքան հաճախ գնալ գալ եւ հանրության պահվածքի գուցե կամ մոտեցման կամ գիտակցության տարբերությունները տեսնել։ Մեզ մոտ ու այնտեղ հանրության գիտակցության ի՞նչ տարբերություններ կան։ Մենք մի քիչ ավելի, չգիտեմ, օրենքից զերծ ենք, որովհետև գիտենք, որ դե լավ, դե ի՞նչ օրենք, ի՞նչ բան, մի բուր ազգ ենք, հա, այդ խնդիրը ունենք։ Ունենք, եւ շատ ինձ թվում է այդքան ստրես կա այս կյանքի մեջ, որ մարդիկ ստիպված կամ դա բնական ռեակցիա է, մենակ ինքդ քեզ նայելու։
Միայն քո քեզ լավ, քեզ հասկանում եք ինչ եմ ասում։ Իսկ այնտեղ կա այդ չկա այդ խնդիրը։ Ամենտեղ կա։ Հա։ Ամենտեղ կա։ Գիտեք, իդեալական տեղ չկա ոչ մի տեղ։ Բայց այստեղ խնդիրը, այստեղ կոնտրաստները շատ եմ նկատում։ Եվ մանավանդ է որ սովետական ժամանակ ծայրահեղությունները շատ են չի արդյունք։ Խնդիրը գիտեք որտեղ է։ Արդյունքը միայն լավ բաներ է ասում։ Այնտեղ մեծ տարածություն է, դու այդքան էլ շատ չես նկատում ինչ որ բաներ, այստեղ փոքր է տարածությունը, դու ամեն պահի կարողանում ես նկատել եւ նեգատիվը եւ իհարկե նաեւ պոզիտիվը, իհարկե լավ բաներն էլ ես դու շատ կարողանում նկատել։ Մեծ տարբերություն կա որտեղ ես ապրում եմ, թե որտեղ ես ապրում, քանի որ կան նահանգներ շատ ավելի կապույտ, ինչպես ասեն, կան կանգնակներ ավելի կարմիր։ Նաեւ ես չեմ կարա պատկերացնել որոշ նանգներում ապրել, քանի որ մարդիկ ուղղակի տարբեր են։ Այստեղ բոլորը մի գաստրոլիայի մեջ են։ Դուք որ նահանգում եք։ Ես Կալիֆոռնիայում եմ։ Ահա։ Արթուր, այ հետաքրքիր է ձեր կարծիքը այստեղ ապրելով, նախ վերաբերմունքը հանրության, ինչպես հասկացա, դասական ստեղծագործություններ են հնչելու, ինչ եմ հարցնում։ Այո, հանրության վերաբերմունքը, սերը, գուցե ակտիվությունը հաճախել այս տեսակ դասական երաժշտության ծրագրերին, հատկապես էլ մի բան էլ եթե բարեգործական է, ու երբ առիթ եք ունենում լինելու հատկապես նահանգներում ու ոնց հասկացա միասին համագործակցել եք, ի՞նչ տարբերություններ կան։ Գիտեք, դասական երաժշտությունը միշտ ունի իր լսարանը անկախ երկրից։ Անկախ դրանից, թե դա Հայաստանում է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե չգիտեմ որտեղ, ինքը միշտ ունի իր լսարանը, իր հավատարիմ լսողները, եւ այդ լսարանը միշտ էլ հանրության մեծ ամասնությունը չի։ Որովհետեւ դասական երաժշտությունը դա անցյալի երաժշտությունն է, ինչ որ առումով, հա, այդ երաժշտությունը պահանջում է նաև ինչ որ առումով ներդրում ունկնդրի կողմից, ոչ բոլորն են պատրաստ այդ ներդրմանը եւ ոչ բոլորն են ցանկանում անգամ, հա, եւ միգուցե նաեւ երաժշտության համար դա էլ դրական երևույթ է, ինչի համար, որովհետեւ այդ խորաթափանցությունը, որ այդ երաժշտությունը պահանջում է, եւ այդ ակտիվ ունկնդրում, որը որ այդ երաժշտությունը պահանջում է, բոլորը չէ որ ցանկություն ունեն այդ բանը ապահովելու այդ երաժշտության համար։ Ամեն դեպքում, ինչպես ասացի, Հայաստանում կա շատ հավատարիմ ունկնդիր եւ երբեմն լինում է, որ համերգներին նույն մարդկանց է տեսնում շարունակաբար, բայց դա էլ նաև ինչ որ առումով դրական երևույթ է, որովհետև նշանակում է մարդիկ ուզում են դա լսել։ Ներեղություն հետաքրքիր է, շատ հաճախ հյուրեր են ունենում նաև դրսից, եթե չեմ սխալվում, Գերմանիայից էր մեր հյուրը, ով մի հետաքրքիր բացահայտում արեց, ասում է, գիտեք, մեր համերգային ծրագրերի ընթացքում ես ավելի շատ նկատում հանրության մեջ ալեխառն մազերով մարդկանց, ասում է, Հայաստանում շատ երիտասարդ դեմքեր եմ նկատում, եւ ասում է, իրականում դա ինձ համար բացահայտում է, որովհետև մեզ մոտ երիտասարդները այդքան հաճախ չեն գալիս դասական երաժշտություն լսելու, եւ իզ արմանս մեզ էլ խոսվում էր այն մասին, որ մեր հանրությունը դասական երաժշտություն լսող բավական երիտասարդ է։ Դուք սրա հետ համաձայն եք։ Այդտեղ են կարանձնանում։ Կարծում եմ այո, եւ կարծում եմ, որ դասական երաժշտությունը դա տարիքի հարց չէ, դա բան նորաձևության հարց չէ, պարզապես մարդու ընկալման հարց։ Ես նկատում եմ այդ տարբերությունը։ Ես օրինակ իմ ուսանող տարիներին Հայաստանում, երբ որ համերգներ էի գնում, այդպես էր։ Միայն մեծահասակները։ Հիմա որ գնում եմ, շատ եմ ուրախանում եւ նկատում եմ, որ երիտասարդությունը փայլուն է այստեղ եւ հույսս իրանց մեջ է։ Օրինակ Արտուրը ամերիկյան համալսարանում մտածավանդում եւ դու կհամաձայնվես, չէ՞։ Չէ, ես կհամաձայնվեմ, որ մարդիկ գնում են եւ անկախ տարիքից։ Այո, եւ իդեալներով եւ ավելի աշխարհը ավելի մեծ ընդհանուր տեսակետից են տեսնում։ Գիտեք, ինձ թվում է շատ կարեւոր է քեզ փակված չմտածես, էլի կյանքի մասին։ Այո, բախտը տարբով շատ է վերել, որովհետև աշխարհի դռները բաց են իրենց առաջ։ Ճիշտ է։ Պարոն Պողոսյան, այս ծրագիրը բարեգործական նկատի ունեմ, համերգային ծրագիր, նաև նահանգներում հնարավոր է իրականացնել, թեկուզ միայն հայ համայնքի համար, չգիտեմ։ Գիտեք, լավ գաղափար է, եւ երբ որ անենք, պիտի ասեմ, որ դա ձեր կրեդիտ կտամ։ Մենք իհարկե տարբեր բարեգործական ծրագրերի համար ընտանիքով նվագել ենք, օրինակ կովիդի ժամանակ, երբ որ տանը ստիպած նստած էինք, on-line համերգներ ենք մենք պրոդյուսարել, եւ ցեղասպացության, եւ հայկական ուրիշ կոզերի համար, ուրեմն դա մեզ մոտ է, այդ գաղափարը, որ այո, հաճույք է, իհարկե մեզ համար, դուք պատկերացնում եք կնոջս հետ ինչ հաճույք է, ոչ թե կռիվանես երեխեքիդ հետ, բայց նստես եւ
նույն ուրեմն կարևորության նույն գաղափարի շուրջ, չի գիտեք, կամերային երաժշտությունը, որը մենք զբաղվում ենք, դա մի յուրահատուկ ձև է երաժշտության, քանի որ ոչ մեկը մյուսից կարևոր չի։ Բոլորն կարևոր են։ Ծնող եւ երեխա, պատկերացնում եք ինչ կարևոր է եւ մեզ, որ համեստ մնանք երեխաներին, ինչ ասենք, սենց արա, եւ երեխաներին, որ զգալ, որ իրանք կարան մեզ ասեն, թե ինչ պիտի անենք։ Ուրեմն այդ դեմոկրատ, շատ դեմոկրատիկ փաստորեն, այո, երևույթ է մեզ ձևաչափում, այո, եւ ուրեմն այդ էի ասում, երջանկությունը արդեն մեզ որպես երաժիշտ եւ որպես ծնող։ Բայց եթե միացնում ես այլ երրորդ հանգամանքը, որ արդեն քո սերը երաժշտության կարա ինչ որ լավություն անի, դա էլ մի ուրիշ շատ ուժեղ դոպամինի, այսպես ոնց որ ճափաբաժին է, այո։ Դուք սովորել եք Հայաստանում։ Հայաստանում եմ սկսել սովորել, այո, հետո Մոսկվայում 5 տարի եւ հետո արդեն Ամերիկայում։ Ինչու հարցրեցի, որովհետեւ ենթադրում եմ, որ երեխաները արդեն էլ սովորել են դրսում։ Այո։ Այո, որակական հիմա գուցե շատ վաղուց եք սովորել, գուցե փոփոխություններ տեղի ունեցել են, հիմա մեր հյուրն էլ գուցե կփաստի մասնագիտական առումով, որակական կրթական, կրթության որակի առումով տարբերություններ շատ կան, այնինչ տալիս է հիմա ժամանակը եւ գուցե Հայաստանը, եւ այնինչ օրինակ ստացել են ձեր երեխաները այնտեղ։ Ահա, լավ հարց է, ինձ թվում է դեռ այդ տարբերությունը կա, չէ՞, հիմա Հայաստանում։ Եվ փաստը նաև, որ Հայաստանի լավագույն ամենափայլուն տաղանդավոր, ասենք թե մեր բնակավարում երաժիշտները, այո, գնում են սովորելու, ասենք թե Գերմանիա կամ Ամերիկա կամ, քանի որ ոչ միայն դասատուի հարցն է, բայց մտնոլորտի։ Մտնոլորտի եւ ուրիշների նույն որակի, նույն տաղանդի երիտասարդների հետ շփվելը, որ կարողանաս trigger, ну, սկիզբ տաս զարգացնել մեկնարկել։ Հետաքրքիր է, գիտակցության հարց է, մենակ մատուցման հարց է, կրթության այդ որակի տարբերության։ Մենք այդքան խոսում ենք, որ մենք ունենք աշխարհահռչակ կանոններ, հայ անուններ, որոնցով իհարկե անշուշտ ամեն անգամ առիթ են ունենում հպարտանալու, բայց մենք էլի տեսնում ենք, որ նրանցից շատերը սովորել են դրսում, հիմա Մոսկվայում են սովորել եւ այլն։ Ինչն է մեր մոտ խնդիրը, ինֆորմացիայի պակասի, թե մատուցման ձևի, այդ ոնց ենք մենք այդ փոխանցում։ Դե քանի որ շատ վաղուց չեմ ապրել այստեղ, վախենում եմ սխալ ինչ որ ձևով պատասխանեմ, դու ինչ ես կարծում, Մատուի ջան։ Ու ես կարծում եմ դա կազմակերպվածության հարց է, կազմակերպման հարց է ավելի շուտ, որովհետև կրթության կազմակերպման, կրթության կազմակերպման, որովհետև Հայաստանում առաջել կային, հիմա էլ կան հոյակապ մասնագետներ, ովքեր անհատական մակարդակով կարող են իրենց ոլորտից գիտելիք փոխանցել։ Ես եմ ունեցել նման դասախոսներ եւ շատ-շատերի ծմա առայսօր ունեն։ Ամբողջ հարցն այն է, որ երաժշտական կրթությունը ինքը միայն անհատական, միայն մի գործիք նվագելու այս մի փոքրիկ մի ոլորտ չի։ Երաժշտական կրթությունը ինքը առհասարակ շատ ավելի գլոբալ հասկացություն է, շատ ավելի լայն հասկացություններ իր մեջ ներառող, եւ այս կոմպլեքսի հարցն է, որը այդ կոմպլեքսով տրվում են գիտելիքներ ուրիշտեղ եւ թերևս ավելի քիչ այստեղ, ավելի քիչ կազմակերպված։ Հակառակ դեպքում ավանդաբար ոնց են երաժշտություն սովորում, չէ՞, գնում են մի վարպետի մոտ, գնում են այդ վարպետի մոտ դասի եւ հետո պետք չէր կոնսերվատորիա, հետո պետք չէր ինչ որ մի բուհ հաճախել, հա, եթե գույություն ունի բուհ, եթե գույություն ունի բարձրագույն երաժշտական կրթություն, ապա ինքը պետք է լինի կազմակերպված եւ բազմակողմանի։ Երևի ժողովրդական երաժշտության մեջ դեռ հնարավոր է։ Ժողովրդական երաժշտության մեջ գնում ես ուստայի մոտ, դու դուք ես սովորում։ Եվ գուցե ավելի լավ է։ Այո, եւ ավելի ավելի արմատները, բայց մենք փաստորեն արևմտյան ուրիշ կուլտուրայի, չէ՞, ուրեմն եւ մտնոլորտը շատ կարևոր է, եւ տրադիցիաները կարևոր են, եւ պահանջները, շեմը, որը որ մարդիկ պետք է։ Շատ շնորհակալ եմ, որ մեր հյուրն եք։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ այս բարեգործական համերգը տեղի է ունենալու հունիսի 15-ին ժամը 19:00-ին Արնո Բաբաջանյան համերգասրահում, որը ուղղված է լինելու Արցախցի մեր հայրենակիցների բռնի տեղահանված, հա, ես չհարցրեցի կամ չեմ հիշում, խոսել ենք այդ մասին, կոնկրետ ում ուսանողներին միայն ում է ուղղվելու հետո այդ հասույթը։ Մենք փորձում, Գրիգոր Երիցյանը, որը այդ հիանալի կազմակերպության պրեզիդենտն է, մենք որոշեցինք իր հետ միասին, որ Արցախի ընտանիքներին 4 երեխայով
եւ ավել, որոնք ամենածանր, այո, եւ ուտելիքի եւ ֆինանսական խնդիրներ ունենք, իրանց հրավիրում ենք համերգներին, զրի տոմսեր ենք տալիս, սպոնսորները գնում են այդ տոմսերը եւ ինչ որ հավաքվի, ուրեմն այդ հատուկ այդ ընտանիքներին պետք է մենք օգնենք։ Այսինքն մեր ակտիվությունը, սիրելի հեռուստադիտողներ, անմիջական կապ ունի այս բարեգործության հետ։ Մենք հնարավոր մի այցելությամբ կարող ենք օգնել այդ ընտանիքներին, քիչ թե շատ թեթևացնել նրանց հոգսը։ Մեր հայրենակիցներն էլ, այո, գալիս են Միացյալ Նահանգներից, չեն զլանում ընտանիքով, ընկերներով, ինչպես հասկացա։ Եվ գեղեցիկ երաժշտություն է հնչելու, պիտի ասեմ, շատ գեղեցիկ։ Կարող ենք ներկայացնել ինչ երաժշտություն է ու երաժշտությունը։ Իհարկե կարող ենք, ուրեմն 4-ը գործ է կատարվելու։ Հայդնի լարային քարյակը, հետո Շումանի այերը, ինչպես Fairy Tales, հեքիաթային պատմություններ, ալտի կլարնետի դաշնամուրի համար, ընդմիջումից հետո Արտուր Ավանեսևի դաշնամուրային տրիոյի երկու մասը 3-ից, որը պիտի լինի հայկական պրեմիերա, այդ գործը ձայնագրվել է եւ մեծ համբավի արդեն ստացել ռևյուներով, բայց առաջի անգամ պիտի հնչի Հայաստանում։ Եվ պիտի վերջացնենք մեր ընտանիքով Մոցարտի կլարնետի քվինտետը, 5 հոգով պիտի նվագենք։ Շնորհակալ ենք ձեզ նախ առաջնորդին ձեր արած գործի համար, որովհետև այն, որ հայը ապրելով դրսում անտարբեր չի իր երկրում տեղ ունեցող իրադարձություններին, այդ արդեն մեծ պատիվ է բոլորիս։ Շնորհակալություն, շատ հաճելի էր։ Մեզ էլ։ Շնորհակալություն։ Հուսանք այնտեղ կլինի, հետո կասեն մի Անուշիկ կար, մեզ հուշեց, որ կարելի է բարեգործական ծրագիրը իրականացնել նաև ձեզ մոտ։ Եվ վերջինս դասական երաժշտության երեկոները ինչքան շատ լինեն Հայաստանում, Երևանում, մարզերում, այնքան մենք մի քիչ ավելի կհեռանանք այն երաժշտությունից, որը որ մեզ պետք չի, որը որ մենք պետք է դենք։ Մենք կընկնենք հավեսի ու կսկսենք ընդհանրապես այն ինչ որ կապ։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, մշակութային իրադարձություններ, որոնք կարող են ոչ միայն մեր երեկոները գեղեցկացնելու, այլ նաև իրենց իրականությամբ օգնելու մեր հայրենակիցներին։ Այսինքն այս երկուսը մեկում, ես հավատացնում եմ, որ ձեր մասնակցությունը հետո ձեզ է հաճույք պատճառելու։